Արդեն հայտնի է, թե ինչ հարցաշարով են քննություն հանձնելու նախադպրոցական ուսումնական հաստատության տնօրենի պաշտոնի հավակնորդները։ Ինչպես դպրոցի դեպքում է, մանկապարտեզի տնօրենի թափուր պաշտոնի մրցույթին մասնակցելու համար էլ նախ պետք է հավաստագիր ձեռք բերել։ Հարցաշարը հրապարակվել է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության պաշտոնական կայքում։ Ազգային ժողովում օրենսդրական նախաձեռնության իրավունքն ու՞մ է պատկանում։ Ո՞վ է տնօրինում համայնքի սեփականությունը։ Որն է նախադպրոցական ուսումնական հաստատության գործունեության նպատակը։ Նշվածներից ո՞րն է խոսքային մեթոդ։ Որ խմբերը կարելի է համարել համագործակցային։ Ինչ հաճախականությամբ պետք է մաքրել երաժշտական և մարմնամարզական պարապմունքների սենյակները։ Երբ և ինչպես են համալրվում ազատ տեղերը պետական և համայնքային նախադպրոցական ուսումնական հաստատություններում։ Այս օրինակ 341 հարցից էլ կձևավորվի քննական թեստը, որում կլինի 60 հարց։ Անձով պատրաստվում է դառնալ մանկապարտեզի տնօրեն, պետք է գոնե օրենսդրական, մանկավարժական, հոգեբանական, կառավարչական այդ հմտություններին, գիտելիքներին, կարողություններին տիրապետի, իսկ հարցաշարերը կազմված են հենց այդ սկզբունքներով։ Հավաստագրման պահանջը կվերաբերի նոր համալրվող թափուր պաշտոններին։ Այս պահին հանրապետությունում գործող շուրջ 700 համայնքային մանկապարտեզներից 60% տնօրեններ պաշտոնավարում են անորոշ ժամկետով, այսինքն քանի դեռ օրենսդրական փոփոխություն չի կատարվել, այդ տնօրենները կշարունակեն պաշտոնավարել առանց հավաստագրի պահանջի, բայց մնացած 40% ժամկետային աշխատող տնօրենները արդեն նոր մրցույթի դեպքում պարտադիր պետք է ներկայացնեն հավաստագիրը։ Հավաստագրումից առաջ դեռ պետք է ընտրվեն թեկնածուներին վերապատրաստող կազմակերպությունները։ Նախատեսվում է, որ արդեն հուլիսին կիրականացվի հավաստագրման առաջին փուլը։ Գործընթացը կլինի քննական սենյակում էլեկտրոնային եղանակով։ Թեստի հարցերին պատասխանելու համար կտրվի 60 րոպե։ Մանկապարտեզի տնօրենի թափուր պաշտոնի մրցույթին մասնակցելու համար հավաստագիր կտրամադրվի առնվազն 90% արդյունքի դեպքում։ Աննա Զախարյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։